Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական հեռուստականների հերթական թողարկումն է Փարեփցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթ է։ Ռուսաստանը Բարդատի, Ադրբեջանը եւ քաղաքացիները խորհրդված չմեկնի Լադիելի։ Իրանը մտածի չէ հրաժարվել Զանգեզուրի միջազգային հարցին շուրջ եթե քրոշում են։ Միջազգային իրավունքը գավելի բարենպաստ պայմաններ ունի քան կորցալելու։ Արցախի բնակչությունը պետք է վերադառնա Օգամբո։ 100 դեմ իրականացված ցեղասպանությունը հանցագործություններ ամբողջ մարդկության դեմ Հակոբ Վարշակյան։ Ախալքալակին սրբաճ եկեղեցին օգտագնացության օրը հիշարժան է եղած։ Աջակցին Կարեմեդյան Հայաստանի Պետական հեռուստակայանը։ 14 սեպտեմբեր տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Հիսագյանի ելույթը։ Դարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիգին Լիդիա Մարգոսյանի եւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Ակապրահամյանի ելույթները։ Տիգին նախագահանի կողնակցությունը հայտնած տեղ ունեցած ամառային համասարանին հետ կապված միջոցառումին վերաբերյալ ընդգծելով, որ անընդհատ էր սպասվածի եւ կարեւորած, որ շատերը դեղեկացան Արևմտյան Հայաստանի Հանրապետության քոյության մասին։ Տիգին նախագահը նշեց, որ միջոցառման ներկային հայ ներկայացուցիչներ եւ ներկայացուցիչներ Ֆրանսիային, ովքեր շատ կարեւորած են այս հսկայածավալ աշխատանքները, որ գիրականացվին Մագին մեջ նախագահ Արմեն Ակապրահամյանի եւ նախագահ Տիգին Լիդիա Մարգոսյանի կողմեն։ Նախագահ Արմեն Ակապրահամյան տեղեկացրեց, որ միջոցառումի նաեւ հաստատել Ախթամարի Սուրբաճ եկեղեցին մեջ 12-րդ պատարագի մասնակցող Արևմտյան Հայաստան ներկայացուցիչներուն հետ, ովքեր իրենց ողջունել փոխանցած մասնակիցները եւ օրնած համաժողովը։ Ֆրանսիան դադարեց կամայական եւ բացահայտ խորհրդրական վերաբերմունքը, որը զոհն է դարձած Ադրբեջանի մեջ մեր հայրենակից Թեո Կլերկը։ Այսօր ասին գասի Ֆրանսիա արտաքին գործոստ նախարարության հայտարարության մեջ։ 10 սեպտեմբեր Թեո Կլերկ ադրբեջանական թաթանին կողմին դատապարտված է 3 տարվա զատազեկման մետրոյի մեջ գրաֆիտին համար, իսկ անոր 2 համապստամբյանները, որոնք քաղաքացիությունը ինչիշնին գործնեության համար դատապարտված են միայն տուգանքի։ Անցյալ տարվա ապրիլի մեր հայրենակիցին ձերբակալելուն մեծ փակվի մեջ Ֆրանսիայի դեսպանատունը գաբե հաստատել Ադրբեջանի իրավասում արմիներուն հետ Վիեննայի կոնվենցիային թրույթները համապատասխան մեր հայրենակիցին շահերեն ելնելով հյուպատոսական պաշտպանություն ապահովելու համար։ Ֆրանսիայի քաղաքացիները ակտիվը եւ քաղաքացիություն ունեցողները խորհուրդ կդրվի առանց ցանակշիր բաշխառներու չայցելի Ադրբեջան հայ երկրի մեջ կամայական կալանավորումի եւ անարդար դատավարություններու վտանգին պատճառավ։ Որոշական համակարգի իրավունքին պաշտպանության հարցերը շուրջ անկախության որևէ երաշխիք չի դար, կնշվի հայտարարության մեջ։ Զանգեզուրի միջազգային հարցին շուրջ Իրան ամուր կանգնած է Թիրքին մեջ եւ մնդադիր չէ զիջիլ։ Այսօր մասին գասվի իսլամական հեղափոխության պահաբաններու կորպուսի սոցցանցերու մեջ հրապարակած հայտարարության մեջ։ Կնշվի նաեւ, որ բետադաշրջանային դեղեկությունը Իրանը դասնամյակներուն ցածք հավացուցած էր դոգունությունը, աթիվը հաղթելով Սադամ Հուսեյնի ռեժիմին դեմ պատերազմին մեջ։ Իրանը հստակ ցույց է տված, որ արտաքին ուժը քաղաքական թե ռազմական ճնշումի վիճակի չէ թուլցնելու աննոր ազդեցությունը։ Իրանի շահերով շրջանցման դաշնային հավասարի գշռությունը խախտելու ցանկացած փորձ կհանդիպի վճռական դիմադրության եւ երկիրը կշարունակի պաշտպանել իր թիրքերը բոլոր քաղաքական եւ ռազմավարական հարցերու շուրջ։ Միջազգային իրավունքը գավելի բարենպաստ պայմաններ ունի քան կորցալելու։ Արցախի բնակչությունը պետք է վերադառնա։ Հայտարարեց միջազգային քրեական թաթանի առաջին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Կամպոն Երևանի մեջ։ Անգոչրել ազատարձակել հայ բանդները եւ թաթարեսնի ցեղասպանությունը։ Օկամպոն կծեց, որ միջազգային իրավունքը դեռ ուժի մեջ է եւ կարեւորը ճիշտ կորցալել այն։ Ան նշեց, որ Արցախի Հանրապետության բնակչության իրավունքներ ունի եւ պետք է մշակել պլան անոնց վերաթարցին եւ իրավունքներու պաշտպանության համար։ Անոնց կզեց, որ հայերը միայնակ չեն եւ միջազգային հանրությունը անոնց կովն է։ Օգամբո նշեց, որ հայ ժողովուրդը պետք է համախմբվի եւ միջազգային հանրություն ստանա պատանները ազատելուն համար։ Անշեշտեց, որ անկախ թաթավորներ փակվի մեջ չգան եւ թաթավարությունները անարդար են։ Անդադարելով ՄԿԴ-ի դրակատարությանը Օգամբո ասաց, որ Հայաստանը ձեռք է բերել պաշտպանական նոր համակարգ, միանալով ՄԿԴ-ին եւ միջազգային իրավունքը կնօգտագործվի Արցախի բնակչության իրավունքները պաշտպանելու համար։ Արևելյան Հայաստանի ազգային ժողովի նախագահային դեղակալ Հակոբ Վարշակյան 13 սեպտեմբեր հանդիպած է Մեքսիկայի Սենատի եւ միջխորհրդարանական միության գին խորհրդարանականներուն գրասենյակի նախագահ Սինտիա Լոպես Կաստրոին հետ։ Հակոբ Վարշակյան կարևորած է երկու երկրներու օրենսդիր մարմիններու համագործակցության խորացումը եւ երախտագիտության հայտնած Մեքսիկայի Սենատին հայրենի իրականացված ցեղասպանությունը ճանաչելու եւ դատապարտելու համար։
Աննշած է, որ այս քայլով Մեքսիկան կնպաստի մարդկության դեմ հանցագործություններու կանխարգելմանը։ Հանդիպման ընթացքը քննարկված է նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների գարաքավորման վերջին սարքացումները։ 15 սեպտեմբեր հայ-արաքելական Սուրբ Եկեղեցի նշեց Խաչվերաստոնը, որ նախ քաղաքին Սուրբ Խաչ Եկեղեցի մեջ թառած էր օգտագնացության օր։ Այս տարի դոնակատարությունը առանձնացավ անորով, որ Եկեղեցի մեջ ցածության Թովմաս Արաքյալին մասնուկները։ Խաչվերացին տոնը հայ-արաքելական Եկեղեցին 5 դաղավար տոներեն վերջինը եւ կնշվի հիշադակ տիրոջ խաչապայտին վերադարձին եւ Գողոգոթայի մեջ ադոր կանգնեցումին։ Արևմտյան Հայաստանի հեռուստակայանը հավատարմնալով իր առաքելությանը ներմուծած լալով հերթադիտողը կշարունակեր անխափան աշխատանքը նորարարական մոտեցումներով։ Մենք չենք զբաղվել ինքնագովազդով, այլ կներգացում կարևոր լուրեր Արևմտյան Հայաստանի պատմության ներկայան ապակային մասին աթարնալով նաև հայազգին հուզող իմ նախնդիները։ Արևմտյան Հայաստանի հեռուստակայանը արձանագրած իր կարևորագույն ցերկերները մեկը թողարկելով վերստնարմինը շաբաթաթերթը ողնուղված է մեր պատմության մշակույթին եւ ինքնության պահպանմանը եւ հանրահռչակմանը։ Մեր հեռուստակայանը թափանցիկորեն կներկայացնի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության, ազգային ժողովի եւ մյուս pedagogan կառույցներու կորդինացիոնը թարցնելով այն հասանելի եւ հասկանալի։ Սիրելի հայրենակիցներ, զարգացությունը մեծ հնարավորություն կուտան նոր փարձունքներ նվաճել մեր ուժը միասնականության մեջ է եւ համատեղ չանկերով մենք կարողանանք ստեղծել համախմբված եւ փարգավաճող հայրենիք։ Մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։